Սիրելի հայրենակիցներ, շարունակելով ստեղծված վիճակի մասին մեր քննարկումները, այսօր ուզում եմ անդրադառնալ իմ մեղքերին։ Նկատի ունեմ, եթե եղել է անհաջողություն, նշանակում է ես ինչ որտեղ սխալվել եմ։ Բայց եկեք հասկանանք, թե ես երբ եւ ինչում եմ սխալվել կոնկրետ այս իրավիճակի հետ կապված։ Եվ պետք է անկեղծ, ես անկեղծ խոսեմ, ինչպես միշտ, եւ դուք էլ իմ պատմածից արեք ձեր հետևությունները, ինչքանով կարելի է այս պատումը, պատմությունը համարել օբյեկտիվ կամ ճիշտ գնահատական։ Ինչն եմ ես սխալ արել եւ երբ։ Ընդ որում, հա, ես ասում եմ պատերազմը կանխելու տրամաբանության մեջ, այսինքն որպեսզի այս պատերազմը կանխվեր կամ պատերազմը կանխվեր, հələ որ այդքանին անդրադառնանք։ Առաջինը 2018 թվականին Հայաստանի վարչապետի պաշտոնը ստանձնելով եւ ծանոթանալով Ղարաբաղի հարցի շուրջ եղած բանակցային իրադրությանը, ես ըստ էության պետք է գայի ասեի հետեւյալը ժողովրդին, պետք է ասեի՝ սիրելի հայրենակիցներ, մենք ունենք այսպիսի տարբերակ, կամ մենք 5 տարածքներ վերադարձնում ենք առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման, կամ մենք ունենում ենք պատերազմ։ Ինչու չեմ ասել այն ժամանակ, այդ մասին։ Արդեն անդրադարձել է, որովհետև նախ կարևոր եմ համարել, որ փորձ անեմ, որ այդ բանակցային տրամաբանությունը որոշակիորեն փոխեմ։ Եվ ըստ էության ստացվում է, որ ինձ չի հաջողվել այդ բանակցային տրամաբանությունը փոխել։ Եվ ինչու չի հաջողվել։ Ինչու չի հաջողվել։ Նախորդ ելույթներից մեկում ասացի, որովհետև այդ թեման տարածքների հանձնման թեման միակ կոնկրետ առարկայական թեման ա եղել, որ այս բանակցություններում շատ հստակ եւ տարընթերցումների տեղիք չտվող թեզ ա եղել, այսինքն հարցը չի եղել, որ այդ տարածքների վերադարձ, այնտեղ չի եղել տարբերակ, այս որ գրածը տարածքների վերադարձ, ոնց մեկնաբանենք սա, սա վերադարձ ա, թե վերադարձ չի, թե սա վերադարձ ա, թե կիսա վերադարձ ա եւ այլն, եւ այսպես շարունակ։ Այսինքն միակ տարընթերցում չտվող թեզն ա եղել ամբողջ բանակցային պատմության մեջ։ Եվ ըստ էության կարծրացած իրողություն։ Բայց նույնիսկ եկեք պատկերացնենք մի իրավիճակ, երբ որ ես գալիս էի ասում էի, որ ժողովուրդ ջան, գիտեք ինչ, մենք ունենք այսպիսի իրավիճակ։ Էսա մեր ընտրությունը։ Ինչի դուք ասելու եք, հա, ինչ լավ բան է սա, այս որտեղ էիր այսքան ժամանակ, բա ինչի շուտ չէիր ասում, մենք էլ տենց բանի ենք սպասում։ Բա իհարկե, այդ տարածքները շուտ արա, մի բան արա, վերադարձնենք։ Իհարկե չէիք ասելու։ Ասելու եք ոչ, ասելու եք ոչ։ Եվ ես էլ լինեի ձեր տեղը, էլի ասելու էի ոչ։ Եվ արդյունքում մենք ունենալու ենք նույն բանը։ Ընդ որում, եթե ավելի շուտ լիներ պատերազմը, կարծում եմ ավելի վատ կլինեին արդյունքները բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Հաջորդը, պատերազմից առաջ, երբ որ կար նախանշաններ, որոշեի, որ պետք է այս պատերազմը կանխել։ Եվ այդ ժամանակ էլ պետք է էլի գայի ասեի, գիտեք ինչ, ժողովուրդ ջան, ուրեմն մենք սենց ընտրություն ունենք, կամ առնվազն 5 շրջան հանձնում ենք առանց որևէ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը առանց ճշգրտելու, կամ պատերազմ ենք ունենում։ Ինչու չեմ եկել եւ ասել։ Նախ, որովհետեւ ես չէի ուզում, որ մենք այդպես հանձնվենք։ Ես հավատում էի, որ մենք կարող ենք պայքարել մեր ժողովրդի, Արցախի ժողովրդի իրավունքների համար։ Հիմա էլ եմ հավատում, իմիջիայլոց։ Եվ երկրորդը, եթե գայի ասեի, գիտեք ինչ, ժողովուրդ ջան, կամ հիմա մենք սեպտեմբերի 1-ին կամ 2-ին ասեի, որ գիտեք ինչ, կամ հիմա մենք էս ենք անում, կամ էլ պատերազմ ա լինում։ Ինչ էր ասելու հայ հանրությունը։ Ասելու էր այն, դուք պատկերացրեք այսօր, երբ որ մենք ցավոք այդքան անհաջողություն ունեցանք պատերազմում, պատկերացրեք այսօր, կամ այսօր էլ չէ, ընդհանուր մի 10 օր առաջ մի անգամ ցավոտ փողզիջում արտահայտություն թույլ տվեցի, դա ահավոր վատ արձագանք ունեցավ։ Ինչ էր ասելու հայ հանրությունը։ Հայ հանրությունը ասելու էր ոչ, մենք կգնանք, կկռվենք եւ կպաշտպանենք մեր ժողովրդի իրավունքները։ Ակնհայտ է, չէ, որ այսպես էր լինելու։ Եվ արդյունքում մենք ստանալու էինք պատերազմ։ Հաջորդ հարցադրումը, եթե այսպես էր, ինչու, օրինակ, պատերազմի երրորդ օրը, չորրորդ օրը, հինգերորդ օրը, վեցերորդ օրը մենք այդպիսի չկանխեցինք դրա, փորձեցինք կանխել դրա հետագա զարգացումը։ Նախ սկզբնական շրջանում պատերազմը բավականին հաջող էր ընթանում հայկական կողմի համար, եւ երկրորդը, ըստ էության պատերազմը կանխելու պայմանը նույնն էր, այսինքն իրադրությունից ռազմաճակատի չէր փոխվում, այսինքն եթե մենք մեծ հաջողություն չէինք ունենում, ռազմաճակատի իրադրությունից դա ամենևին չէր փոխվում, էլի պայմանը նույնն էր։ 5 տարածքի վերադարձ առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը ճշգրտելու։ Եվ իմիջիայլոց, հա, կարևոր հանգամանք, նաև կարգավիճակի ճշգրտման հստակ մեխանիզմ չունենալու։ Եվ ինչու չեմ եկել եւ դա չեմ ասել, որովհետեւ ես էլի հավատում էի, որ մենք կարող ենք պայքարել եւ դրա համար փորձում էի անել ինձնից կախված առավելագույնը։ Եւ երկրորդը, եթե գայի ասեի, հայ հանրությունը ինչ էր ասելու, ասելու էր, հա, շատ լավ, եկեք դե այդ 5, առնվազն 5 տարածքները հանձնենք եւ խաղաղություն ունենանք, ընդ որում պատերազմի մեկնարկից հետո այլևս խոսքը չէր կարող լինել, չէր լինելու 5 տարածքների մասին, այլ լինելու էր 7 տարածքների մասին, մանավանդ պատերազմի ինչ որ փուլից։ Ընդ ընդ որում ավելի ընդլայնված, գնալով ավելի ընդլայնված սեգմենտով։ Եւ ինչու այդ փուլերից որևէ մեկում որևէ նման որոշում չկայացվեց։ Շատ պարզ մի պատճառով. մենք ուզում էինք բեկել, մենք ուզում էինք պաշտպանության բանակը, գլխավոր շտաբը, մենք բոլորս, մեր ժողովուրդը ուզում էր բեկել պատերազմի ընթացքը։ Եւ երբ է որ կայացվեց այսպիսի ցավոտ որոշում, երբ որ արդեն ակնհայտ էր, որ մենք պատերազմի ընթացքը բեկելու հնարավորություն չունենք։ Եւ մեր առաջ դրված էր խնդիր խուսափել վատթարագույնից։ Ըստ էության, եթե մենք տեսնում ենք, թե ինչ վիճակում ենք այսօր, հետահայաց կարող ենք ասել, որ եթե մենք մի տարի առաջ համաձայնված լինեինք այդ բանաձևին, 5 տարածքների վերադարձի, ըստ էության կունենայինք ավելի լավ վիճակ, քան ունենք այսօր։ Եվ դա ճշմարտություն է։ Բայց ո՞վ է, որ Հայաստանում կհավատար, որ դա ճիշտ ճանապարհ է։ Շատ քիչ մարդիկ, եւ այդ թվում, կներեք, ես էլ չէի հավատա, որ դա ճիշտ ճանապարհ է, որովհետեւ այնքան անորոշություններ են բացվում, որ դա դառնում է խնդրահարույց։ Դա դառնում է խնդրահարույց եւ ըստ էության ստացվում է, որ մենք առանց պայքարի ուղղակի որևէ բան հանձնեցինք եւ որևէ բան որևէ բան հանձնեցինք եւ չփորձեցինք հանուն դրա պայքարել։ Եւ ես ինչքան վերլուծում եմ, իմ սխալները տեսնում եմ ահա այս տիրույթում։ Կարելի է դա սխալ համարել։ Եւ արդյոք դա բերում է պատասխանատվություն։ Այս իրավիճակը իհարկե բերում է պատասխանատվություն, եւ ես լիուլի կրում եմ այդ պատասխանատվությունը, ամբողջապես եմ կրում, անձամբ եմ կրում, անկախ բոլոր հանգամանքներից, բայց հետահայաց նայելու դեպքում ես գիտեմ, որ ինձ համար եւ ձեզ համար այդ լուծումները ուղղակի անհնար էին, ուղղակի անհնար էին։ Եւ փաստը այն է, որ մենք եւ մեր բանակը այս պատերազմում կռվել են մինչեւ վերջ եւ անմնացորդ։ Մեր զինվորները, մեր սպաները, մեր գեներալները, մեր պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանը, պաշտպանության բանակի հրամանատար Միքայել Արզումանյանը, գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը, բազմաթիվ հրամանատարներ, ովքեր դաշտում ռազմաճակատում կռիվ են տվել եւ այդպես շարունակ։ Բայց եթե կա այսպիսի արդյունք, մենք կարող ենք ասել, որ այո, այդպես չանելը գուցե սխալ էր։ Իմիջիայլոց միֆեր կան, որ ահա այս բանաձևերը, դրանց կիրառումը կամ դրանց չկիրառումը կապված է ինչ որ արտաքին քաղաքական նրբությունների հետ եւ այդպես եւ այսպես շարունակ։ Այս պրոբլեմատիկան դրված է եղել նաև 2015 թվականին եւ 2016 թվականին։ Եվ այս պրոբլեմատիկան ընդհանրապես արտաքին քաղաքականության հետ այդ իմաստով որևէ կապ չունի։ Սա կապ ունի Ղարաբաղի հարցի, Ղարաբաղի շուրջ իրավիճակի միջազգային ընկալման հետ։ Եվ ինչպես ասացի նախորդ իմ եթերում, միջազգային ընկալումը հետևյալն է, որ հետևյալն էր, եւ դա արձանագրված էր ցավոք բազմաթիվ բանակցային եւ ոչ բանակցային փաստաթղթերով, որ 7 տարածքները պետքա վերադարձվեն Ադրբեջանին։ Եվ ցավոք մենք չենք կարողացել եւ չենք կարողացել դիմակայել Ղարաբաղի հարցի այս ընկալմանը, երբ որ միջազգային հանրությունը շատ դեպքերում սա ընկալում էր որպես եւ ընկալում է որպես տարածքային վեճ։ Էլ ինչ կարելի է ասել սխալների մասին։ Բանակի զարգացման համար մենք վերջին 2.5 տարվա ընթացքում բազմաթիվ միջոցառումներ ենք իրականացրել։ Գուցե այդ միջոցառումների, այս պատերազմի համատեքստում այդ միջոցառումներից ոչ բոլորն են բավարար չափով արդյունավետ եղել, եւ գուցե թե կարելի էր ոչ թե A միջոցառում իրականացնել, այլ B միջոցառում իրականացնել, եւ այդ պարագայում այս պատերազմի տրամաբանությամբ գուցե ամեն ինչ ավելի արդյունավետ կլիներ։ Բայց որ վերջին 2.5 տարվա ընթացքում բանակը մշտապես եղել է կառավարության ուշադրության կենտրոնում, դա փաստ է։ Այո, մենք չենք կարողացել բանակի վրա դնել այնքան գումար, ինչքան մենք ցանկանում էինք դնել։ Եվ այստեղ ես էլի ուզում եմ հիշել, որ մի քանի անգամ ամենատարբեր առիթներով խոսել եմ քաղաքացու հարկային գիտակցության մասին, խոսել եմ ՀԴՄ-ների մասին, նույնիսկ ասել եմ, որ նրանք, ովքեր հսկիչ դրամարկային կտրոն չեն խփում կամ չեն վերցնում, չեն պահանջում, նրանք կոպիտ եմ ձևակերպել, զինվորի հացն են գողանում եւ այլն, եւ այսպես շարունակ։ Այո, մենք չենք կարողացել կոռուպցիոն գործերով բավարար միջոցներ գեներացնել, գոնե 1-1.5 միլիարդ դրամ, եւ դա ծառայեցնել բանակի նպատակներին։ Բայց այդ պլանը եղել է եւ այդ պլանը կա, շարունակում է գոյություն ունենալ, եւ այս իրավիճակում ինչ է մեզ մնում։ Այս իրավիճակում մեզ մնում է կենտրոնանալ Հայաստանի եւ Արցախի ուժեղացման, տնտեսապես, ինտելեկտուալ, կրթական առումով ուժեղացման վրա, արձանագրելով, որ այո, մենք ընկել ենք, բայց չենք ծնկել, մենք կանգնել ենք տղամարդավարի մինչև վերջ, մինչև բառիս ամենաբուն իմաստով վերջին խազը, կներեք այդ արտահայտության համար, բառիս բուն իմաստով մինչև ամենավերջին խազը, եւ մենք այդ ամենավերջին խազի վրա կայացրել ենք որոշում անդունդը չգլորվելու համար։ Եվ դա եղել է ցավոտ որոշում, բայց դա եղել է անհրաժեշտ որոշում, եւ դա եղել է անխուսափելի որոշում, որովհետեւ այդ որոշումը չլինելու դեպքում մեր իրադրությունը լինելու էր շատ ավելի վատ, շատ ավելի վատ։ Իհարկե, էլի եմ ասում, Ես անձամբ կրում եմ պատասխանատվություն այս ամենի համար եւ կրում եմ այդ պատասխանատվությունը, շարունակում եմ կրել այդ պատասխանատվությունը եւ շարունակելու եմ կրել այդ պատասխանատվությունը եւ կուզեի ընդգծել, որ այո, ես հավատում եմ, սա մեծ մեծ անհաջողություն է մեզ համար, սա մեծ աղետ է նաև, մեծ սուգ է մեզ համար, մեր կորսված կյանքերի համար, բայց ես հավատում եմ, որ Հայաստանը պետք է ապրի, Արցախը պետք է ապրի եւ մենք պետք է ուժեղանանք, հզորանանք, գուցե մեր որոշակիորեն վերանայենք մեր նախկին ընկալումները ամենատարբեր հարցերի վերաբերյալ։ Պետք է կարողանանք մեր փորձից դասեր քաղել եւ այդ դասերը պետք է լինեն կառուցողական եւ ծառայեն մեր հայրենիքին, մեր ժողովրդին, մեր ապագային։ Այսքանը այս հարցի վերաբերյալ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք եւ արձագանքում։